Լուրերը, որ Երևանում ամռան ամիսներին և աշնան սկզբին օդի որակը չափազանց վատն է, իրականությանը չեն համապատասխանում, հայտարարել է Երևանի քաղաքապետը, հավելելով՝ ապացույցը քաղաքում տեղադրված 166 սարքերն են։ Ըստ այդ սարքերի, օգոստոսին օդի որակի վերաբերյալ PM 2.5 ցուցանիշը կազմել է 65, ինչը աղտոտվածության նվազագույն չափանիշն է։ Տիգրան Ավինյանի խոսքով, այնուամենայնիվ, օդի որակի հետ կապված խնդիրները կսկսեն նոյեմբերին և այդ առումով անելիքներ կան։ Վիզուալ առումով վստահաբար շատ տեղեր մենք տեսնում ենք, որ շինարարությունը որոշ չափով խնդիրներ բերում է և որոշ կետային խնդիրներ վստահաբար ունենք, և այս մասին ես ասացի, հետևապես մենք դեկտեմբեր ամսին հավաքանում մեր որոշումները այնպես ենք կառուցելու, որ կառուցապատողները, ովքեր որ խախտում են ավագանու կողմից սահմանված փոշու ցանցերի կահավորման որևէ տեսակի աղտոտում են բերում ընդհանուր քաղաքին, իրենք իրապես խստորեն պատժվելու են։